Բարև ձեզ, այսօր հուրախնդիր են կրթության հիմնահարցերը, կզրուցեմ կրթության փորձագետ, ազգային ժողովի նախկին պատգամավոր, Երևանի ավականու նախկին անդամ Անահիտ Բաղշյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Բաղշյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչպես տեսնում եք, ընդունելության քննությունները հանրակրթություն եւ բարձրագույն կրթություն այսօր առավել քան հուրախնդիր են, ռոպեներ առաջ մենք հետևում ենք դիմորդների եւ նրանց ծնողների բողոքի ցույցին կառավարության շենքի առջեւ։ Ընդհանուր առմամբ հասկանալի չէ տրամաբանությունը, օրինակ ինձ համար, ձեզ համար հասկանալի է, թե ոչ, Տիկին Բաղշյան, թե ինչպես 18 ու 75 հավաքած դիմորդը ոսկե մեդալով դպրոցն ավարտած, չի ընդունվում բուհ, 7 ու կես հավաքածը կլորացվում դառնում է 8, ինչ է առաջին հայկի գերակայության սկզբունքի գործում, սա ինչ տրամաբանություն է։ Այ ընդունելության կարգի 2021 թվականների համար գրված այդ կարգի մեջ այդ նորություն է, որը իմ կարծիքով հակասության մեջ է մտնում այդ նույն կարգի 22-րդ կետի հետ, որտեղ գրված է, որ ուրեմն միասնական քննության դիմորդը իրավունք ունի հայ դիմույի մեջ լրացնել երկու անվճար և 8 վճարովի տեղերի մասնագիտությունների համար մրցույթի հայտ։ Ու իր ցանկությամբ, իր ընտրած հաջորդականությամբ։ Թվում է, թե բոլորը այստեղ հավասարազոր են։ Այս տարի ավելացել եմ 58-րդ մինոր կետ, որտեղ ասում է այդ մրցույթի ժամանակ գերակայությունը տրվում է առաջին հայտին։ Եվ դա առաջացնում է այս խառնաշփոթը։ Եվ դա առաջացրել է այս խառնաշփոթը։ Եթե մարդը իրավունք ունի 10 տեղ դիմելու, ու դու մի ուրիշ կետով ասում ես, որ գերակայությունը առաջինին է տրվում, այդ նշանակում է նրան միանգամից զրկում ես այդ ընտրության իրավունքից։ Ես հասկանում եմ, ուզեցել են առաջին հայտի արժեքը բարձրացնել, որ կարևորվի մարդու այդ մասնագիտությունը ընտրելու ձգտումը, մղումը, շատ լավ, բայց դա փաստորեն բերել է այս խառնաշփոթ վիճակին, որը ոչ մի ձևով չես կարողանում բացատրել, այդ մարդիկ իրապես երեք փոխնախարարը ազգային ժողովում է եղել խոսակցություն, մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպեցին եւ այդպես էլ ոչ մեկը սպառիչ պարզաբանում չտրվեց այդպես։ Ոչ, չտրվեց սպառիչ, որտեղ չկա։ Չի կարող տրվել այդպես։ Չի կարող տրվել։ Ես այսօր առավոտ մի ուրիշ բան եմ կարդացել։ Ուրեմն բժշկական միջին մասնագիտական, ընդ որում Աբովյանի բժշկական միջին մասնագիտական ուսումնական հաստատությունը գերազանց ավարտած ոմն Շուշանիկ Ստեփանյան դիմել է բժշկական համալսարանի բուժական ֆակուլտետ, միակն է, որ ստացել է 20 միավոր, միակը, բայց չի անցել, որովհետև այդ կարգի մեջ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները ավարտածների բալերի, դիպլոմի բալերի միջինը չի հաշվի առնում։ Ուրեմն եթե ավագ դպրոցի դիմումը լրացնողը իր ավագ դպրոցի ատեստատի բոլոր գնահատականները լրացնում է եւ դա իրեն ավելի բան է բերում, այսինքն ընդեղ 3 բաղադրիչով է պայմանավորվում մրցույթի անցնելը, չանցնելը, այստեղ կարևոր է դառնում, իսկ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունը ավարտողը չի լրացնում այդ կետը եւ ինքը ստացվում է, որ 2 բաղադրիչով է մասնակցում մրցույթին, ավագ դպրոցինը 3, տեսեք, ու այս աբսուրդի պատճառով աղջիկը, որը ավարտել է միջին մասնագիտական բժշկական հաստատությունը եւ 20 միավոր է ստացել ընդունելության քննությամբ, ուրեմն նա գերազանցությամբ է ավարտել եւ միակ
20 միավորն է, որ ստացել է, չգիտեմ, կենսաբանությունը դվել, կարծեմ կենսաբանություն։ Այսինքն, ընդամենը կանոնակարգի անհեթեթ կարգավորումների պատճառով է, որ այս ոսկի երեխաները չեն կարողանում ընդունվել բուհեր։ Անշուշտ, կանոնակարգի մեջ կան շատ այդպես կետեր երևի, որոնց իրարամերժ լինելը, անդրամաբանական լինելը, ահա այսպիսի վիճակ է ստեղծում, եւ այդ վիճակից ես չգիտեմ ինչպես պիտի դուրս գան, կարծում եմ, որ եթե լիցենզիայով այսինչ բուհին տրված է այսքան տեղ, այդ լիցենզիայի թիվը չեն կարող խախտել, իրավունք չունեն, այսքան ծնողների այն առաջարկը, որ ավելացրեք տեղեր եւ հետո հունվարից հետո տեսեք ով ինչ թվանշաններ, ինչպես կփակի կիսամյակը, դրան համապատասխան ազատեք, թող դուրս մնան։ Դե այս իրավիճակը առավել քան արտառոց է հիմա, երբ դիմորդները միայն մեկ քննություն հանձնելով ընդունվում են բուհեր, այսինքն պարզ է, չէ՞, որ մենք դիմորդների էական որակական անկում կունենանք այս տարի։ Ինչ մեկ քննությամբ ընդունվել է, ինչ երեք քննությամբ։ Այո։ Եվ այդ պայմաններում 20 միավոր կամ 18-75 միավոր հավաքած երեխաներին, որ մրցակցությունից դուրս են փաստորեն, չընդունել բուհ, դա անտրամաբանականության գագաթնակետն է ուղղակի։ Այո, իդեպ այդ ժամանակերպ այդպիսի որոշում էին կայացրել, ես հրապարակավ իմ անհամաձայնությունն եմ հայտնել, որ դա այս վիճակը նաև դրանից է բխում, որտեղ մեկ քննություն չկա զսպող հակակշիռ մեկ այլ քննության գնահատական, դառնում է այն, ինչ որ ունենք, այն, ինչ որ ունենք, եւ սա այսինքն մենք դիմորդի մասնագիտական նախնական գիտելիքը չենք էլ կարող պարզել մեկ քննությամբ ընդամենը։ Իհարկե չէ, առնվազն երկու քննություն է պետք պարզելու նրա իմացությունը։ Առնվազն երկու քննություն է պետք, նու կորոնա այս համաճարակի վիճակը բանալիցին, բայց ինչպես այդ մեկ քննությունը անցկացրեցի, այդպես էլ երկրորդը կարող էին անցկացրել, նույն սկզբունքով։ Ես չեմ հասկանում, ինչ կապ ունի կապ ուներ պանդեմիան նրա հետ, որ մեկ քննություն որոշեցին։ Այդ մեկ քննության արդյունքում չափազանց անարդար մրցույթ է կատարվում։ Դե մենք ալոգիկ անտրամաբանական որոշումների շարք ենք տեսնում այս դեպքում։ Այո, նույն տրամաբանությամբ, եթե մեկ քննություն է կազմակերպվում, ապա փորձենք հնարավորինս համակողմանի այդ դիմորդների գիտելիքը պարզել։ Բուհերը մի քանի տարի անց որակի լրջագույն խնդիր են ունենալու, իրենց թողարկած կադրերի որակի խնդիր են ունենալու։ Գիտեք, սա նույն բանն է, համեմատության մեջ ասեմ, եթե քանդակագործին տալիս ես մի փշրվող վատ որակի քար ու ասում ես մոնումենտալ գործ, արա, հնարավոր չի, չէ՞։ Այսպես էլ մեկ քնությամբ ոչ առանց այդ երկու քնությունն էլ բավարար չի, որպեսի տվյալ բուհի համապատասխան ճիշտ կարողություններով, հմտություններով ուսանող։ Էլուր մնաց մեկ քնություն։ Էլուր մնաց մեկը։ Հետևաբար սա ընդդեղի այդ օրվա սխալն է։ Ես հիշում եմ նաև ուսուցիչների դժգոհությունը կապված քառորդը վաղ փակելու նախարարության կայացրած որոշման, այդ մարտ ամսին, այսինքն 2 ամիս դեռ դասապրոցեսը փաստացի պիտի շարունակվեր, բայց այդ մարդկան ստիպեցին մարտ ամսվա գնահատման արդյունքներով քառորդը փակել։ Դա ինչ ասեմ, էլի չգիտեմ, չեմ կարող որակել նույնիսկ, թե ինչքան անդրամաբանական քայլեր ու չհիմնավորվեց, այսքան հիմնավորումը գիտեք որն էր, հիմնավորումը այն էր, որ այդ էլեկտրոնային մատյանները, որ ստեղծվեցին, այդ մատյանի գործունեության գործընթացը, շահագործման գործընթացը այնքան թերություններ առաջ բերեց, մարդիկ բողոքում էին, լրացնում ենք, չի պահում, կորում է, էս ինչ է եւ այլն, եւ դրա համար որոշեցին, լավ, եկեք հաշվի չառնենք։ Դուք պատկերացնում եք, այն դեպքում եւ այդ պահին
դասարան կետեյեմը, որ ուներ բոլոր տարիներ շարունակ այդ տեղեկատվությունը և առաջարկեց, որ այդ ինֆորմացիան տակը տակին, իշխանությունը չօգտվեց այդ հնարավորությունը։ Ինչպես էր նա ներկայացնում, մի կողմից այն ոգևորությունը, որ 2018-ին ուներ այդ թիմը աշխատելու նոր իշխանության հետ, քանի որ իրենք տարիներ շարունակ ստեղծել էին այդ հսկայական տեղեկատվական բազան, բայց իշխանությունը չօգտվեց, ավելին կարծես թե ուզում էր իր սեփական նոր ռեսուրսը ունենալ նմանատիպ տվյալների բազայով։ Այն դեպքում, երբ վերջերս Սուրենը Ալոյան իր կայքում դրեց մի տեսանյութ, որտեղ 18 թվականի կառավարության նիստին նախարար Արայիկ Հարությունյանը ներկայացնում է դասարան կետեյեմի գործունեությունը և ասում է, թե տեսեք, այսքան գործ է արել և վարչապետն ասում է, հա, եթե դա ունենք էլ երկրորդը, ինչու ենք երկրորդը վերապոխծացնում, ու դրանից հետո որոշում են ամեն դեպքում սեփական տվյալների բազաստեղծել։ Այն դեպքում, երբ որ կա կառավարության 15 թվականի կառավարության որոշմամբ, դասարան կետեյեմը կոնկրետ ունի գործառույթներ կառավարության որոշմամբ, ամբողջը ջուրը լցրեցին, հեչարեցին և այդ էլեկտրոնային մատյանները, որոնք մարտին սկսեցին շահագործվել շատ մեծ թերություններով, տապալեցին երկրորդ կիսամյակի գնահատման գործընթացը։ Դե հիմա բոլոր այս խնդիրները, որոնց մասին մենք խոսում ենք, նաև պետք է կարգավորվեն հանրակրթության պետական չափորոշչով։ Դա ակտիվորեն քննարկվում է։ Խոսքը աստորեն դպրոցին պարտադրվող միասնական հանրակրթական չափանիշների մասին է և նաև պատկերացում մեր աշակերտի կերպարի մասին։ Մենք ինչ աշակերտ ենք թողարկում դպրոցն ավարտելիս։ Ինչպես գրված է, ինչ վերջնարդյունքի տեր քաղաքացին։ Հիմա ենթադրվում է, չէ՞, որ Տիկին Վաղշյան, պետք է լուրջ հանրային քննարկում լիներ այս հանրակրթության պետական չափորոշչի քննարկման ժամանակ, պետք է մեր առանց այն էլ սակավ փորձագիտական, ուսուցչական անձնակազմի հնարավորությունները օգտագործվեն։ Ես դժգոհություններ եմ տեսնում և լսում։ Ընդ որում խոսքը ոչ թե մակերեսային դժգոհությունների մասին, ասենք հայոց եկեղեցու պատմության դասընթացը հանել, ամենաշատը խոսվում է դրա մասին։ Իրականում կարծես նաև շատ ավելի լուրջ, շատ ավելի խորքային, բովանդակային խնդիրներ կան։ Դուք ինչ խնդիրներ եք առանձնացրել։ Մեր կրթության համակարգը անպայման պետք է փոխվի, բայց այդ փոփոխությունը անելու համար մենք այսօր չունենք մի ինստիտուտ, պետական մի մարմին, որը վերլուծի, որը մշտադիտարկում իրականացնի տարբեր հարցերի շուրջ։ Ունենք փակեցին, կրթության ազգային ինստիտուտում ենք փակեց այս իշխանությունը։ Փակեց, բայց խոստացավ, որ նորն է լինելու, ուղեղների կենտրոն է ստեղծում։ Եվ չկա այդ նորը։ Բայց մինչ օրս չկա և գիտեք, եթե այսպիսի մի կարևոր փաստաթուղթ, ինչպիսի պետական չափորոշիչն է, ստեղծվում է մի հատ հրամանով, նախարարի հրամանով, որտեղ մարդիկ են տարբեր տեղերից, և իրար գուցեև ճանաչում են, բայց չկա այն գաղափարախոսական հիմքը, որը պիտի ունենա պետական ինստիտուտը։ Պետական ինստիտուտը իր կանոնադրությամբ ամրագրում է, ինչի համար է ստեղծվում, հա, իհարկե կրթության ազգային ինստիտուտը կանոնադրությամբ շատ լավ բաներ ուներ գրած, բայց խոսքը նրա մասին չէ, դա այնքան էլ այդպես չի իրականացվեց։ Բայց փակելը լուծում չէ։ Բոլորովին լուծում չէ։ Այդ իշխանության մեծագույն խնդիրներից մեկը կարծես այն է, Տիկին Վաղշյան, որ համակարգը վերափոխելու, բարեփոխելու, առողջացնելու փոխարեն որոշում են փակել, ազատվել դրանից։ Այո։ Եղբայր, եթե հայոց լեզվի կամ հայ գրականության դասավանդումը բնագիտական ֆակուլտետներում վատն է, բարելավեք դրա որակը, ոչ թե հանեք այդ դասընթացները այդ ֆակուլտետներից։ Ես այդտեղ համաձայն եմ։ Ես օրինակ եմ բերում պարզապես, դուք հասկանում եք։ Ես հասկացա, բայց տեսեք,
անհրաժեշտություն է օթի պես, թթվածին պես անհրաժեշտություն է ունենալ մի պետական կառույց ինստիտուտ, որը կրթության համակարգային փոփոխությունների ուղղությամբ խելացի առաջարկներ կմի, հայեցակարգ կմշակի։ Սկսած նախադպրոցականից, վերջացրած գիտությամբ։ Այո, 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 հիմա մենք չունենք այդ կառույցը։ Եվ ես նայում եմ սոցիալական ցանցերում, երբեմն իմ կողմից շատ հարգված մարդիկ կան այդ հանձնախմբի մեջ առարկայականը, ինչպիսի հարցակումների են ենթարկվում, և չգիտեմ Մետրոպեին ում պաշտպանեմ, հա, բայց ուզում եմ և կարծիք գրողին, և այդ հեղինակին պաշտպանել, որովհետև այդ հանձնախմբի մեջ եղած մարդուն ճանաչում եմ, ինքը արժանի չի այդ գնահատականներ, ինչ որ գրում են սոցցանցերում։ Բայց դա ինչու է այդպես, որովհետև չունենք հայեցակարգ։ Իդեպ չափորոշիչների, որոշ չափորոշիչների մեջ գրված է հայեցակարգ, մեծամասամբ չկա հայեցակարգ։ Դե անունը կա, ամանումը չկա, ինչպես ասում են։ Հիմա այս չափորոշիչների, տեսեք, սա երրորդ պետական չափորոշիչն է մեր պատմության մեջ, որ ընդունվում է։ Այդուք ասում եք քննարկում չկա, բայց ես նախորդ երկու դեպքում չեմ տեսել այսպիսի քննարկում։ Այս անգամ կա, ճիշտ է, չկանոնակարգված կարող է, բայց… Կարևորը դա չլինի պոստֆակտում, Տիկին Բախշյան, այսինքն տպավորություն այն է, որ քաղաքական որոշումը կայացված է նույն հայոց եկեղեցու պատմության դասաժամը հանելու, կամ ենթադրենք հայգերականությունը վերանվանելու գրականություն, դա մասնավոր մեկ խնդիր է, և հիմա իշխանությունը առավելաբար մեզ տեղեկացնում է, որ գնալու է այդ քայլին, ոչ թե փորձում է, ասենք, ստանալ հանրության դրական կամ բացասական կարծիք այդ թեմայով։ Չա, ճիշտ է, որովհետև մարդիկ, որոնք գրել են այդ չափորոշիչները, իրենք պատրաստ չեն, բաց չեն լսելու, իրենք ամեն մի հակառակ կարծիք իրենց անձնական վիրավորանքն են համարում, այդպես չպետք լինի։ Վերջապես այդ չափորոշիչները վերջին ճշմարտությունը չեն, որտեղ ինչ գրված է։ Եվ ուսուցիչն ազատ է կազմակերպելու դասը, ինչպես ինքը հարկ կհամարի։ Ինչալոց այս չափորոշիչները ունեն որոշակի ազատություն տալու, տալիս են այդ ազատությունը։ Օրինակ գրականության հետ կապված, ասեմ, ցանկ են, կարծում եմ մեկը գրել էր ու շատ համաձայն եմ, դուք ցանկը տվեք ժամանակակից գրողների, և ուսուցիչը իր նախասիրությամբ թող ընտրի, թե ստեղծագործությունները կհանձնարարի ինքը։ Այո, այո, մի պարտադրեք, որտեղ այսօր մի գրողի քարատող կարդացի, որը ներառված է այդ ցանկի մեջ, ճիշտ ասած գրեհկաբանություն էր, որը… Ժամանակակից գրողը։ Այո, որը անթույլատրելի է, որտեղ մեր երեխաները այդ գրեհկաբանությունները ամեն օր, ամենուրեք հեռուստացույցով, փողոցում, ամենտեղ լսում են, մեկ էլ դա որպես գրականություն մատուցվի, դա չգիտեմ։ Լավ, Տիկին Բախշյան, մենք դեռ երկար կարող ենք խոսել չափորոշչի մասին, բայց կարևորագույնը կրթության բովանդակությունն է և ձևաչափը։ Կրթության բովանդակությունը և ձևաչափը վերջին ամիսների, մարտ ամսից սկսած, ենթարկվել են լրջագույն փորձության, փոփոխության, և մենք որևէ երաշխիք չունենք, որ մինչև տարեվերջ մենք այդ նույն համակարգով չենք շարունակելու։ Ըստ ամենայնի, առնվազն բուհերում հեռավարությունը կարող է շարունակվել, միգուցե նաև դպրոցի միջին և բարձր դասարաններում։ Դուք հաստատ ունեք ահազանգեր, դժգոհություններ, մտահոգություններ, որ հեռավար կրթությունը չի արդարացրել իրեն, որ այն չի կարող որակյալ կրթություն ապահովել, որ մի բան է, ենթադրենք, առցանց կապը ուսուցչի և աշակերտի, մինչև մի բան է հեռավար կրթությունը, մենք կարել ենք ընդամենը առցանց կապ, բայց դա հեռավար կրթություն չի նշանակում։ Հիմա այս պայմաններում միգուցե փորձենք այլ լուծումներ գտնել, ասենք օգոստոս ամիսը ծախսենք նրա վրա, որ կահավորենք մեր դասարանները, սեղանները և նստարանները իրարից հեռու դնելու վրա, ամեն գնով փորձենք վերակազմակերպել կրթության բնականոն գործընթացը։ Ես երկու օր առաջ կարդացի, որ նախարարն ասում է սեպտեմբերից դպրոցները սկսելու են աշխատել,
համապատասխան այդ կահավորումով եւ այլն, եւ հավանաբար համենագեպս տարականը պարտադիր։ Տարականը, այո, տարականը, այո։ Պարտադիր։ Իսկ մյուս դասարաններում ես չգիտեմ ինչպես են ապահովելու այդ հեռավորությունը աշակերտների նստելատեղերի միջև, երբ դասարանում 35 աշակերտ է, դպրոցը առանձնապես ուրիշ դասասենյակներ չի ունենալու, ես չգիտեմ ինչպես են անելու, բայց ճիշտ կլինի, ինչ-որ ձև գտնեն, ինչ-որ ձև գտնեն հեռավար ուսուցումը, առիթ էր, որպեսզի մեր ուսուցիչները ստիպված լինեին ժամանակակից տեղեկատվական այս տեխնիկային միջոցները կիրառելու, այո, հմտությունները ունենան, դա շատ կարևոր բան էր, բայց դա բոլորովին կրթության որակ չի ապահովելու, Եվ ես այդ դիմորդների հետ կապված ինչ փոփոխություններ կարելի է անել, որպեսզի այսօրվա պատմությունը չլինի, հետ եմ մի քիչ գնում, մի բանի մասին եմ ուզում ասել, քանակության մասին օրենքում փոփոխություն է եղել, որտեղ ավագ դպրոցում կրեդիտային համակարգն է մտնելու, այ եթե այդ կրեդիտային համակարգը խելացի, մշակվի մեխանիզմը եւ ներդրվի, այդ դեպքում ես միասնական քննություն եւ այլն պետք չի լինի, կրեդիտներով աշակերտը իրավունք կունենա դիմել իր նախ, ինքը դիմի իր նախընտրածը առանց ընդունելության քննության, ինչպես աշխարհի շատ երկրներում է, իդեպ այո, աշխարհում դա անում են, որովհետեւ կրեդիտային համակարգին վստահում են, այդպիսի վստահելի կրեդիտային համակարգ է։ Դե մեզ մոտ ինչպես շատ բան գլխի վայր շրջված է նաև այդ համակարգը, չէ՞, մեզ մոտ պիտի բուհ ավարտելը լիներ շատ դժվար, բուհ ընդունվելը պիտի լիներ հեշտ, մեզ մոտ հակառակն է։ Դե եթե ընդունվեցի բուհ, ապա գրեթե պարզ է, որ եթե ուսման վարձ վճարել ես, ապա դու կավարտես այդ բուհը, բուհը չի ուզում կորցնել իր ուսանողին, քանի որ չունի ֆինանսական ինքնաբավություն, որովհետև մենք իբրև թե խորհրդայինից հրաժարվել ենք, բայց կան բաներ, որ դա նստած է մեր մեջ, եւ զարմանում եմ, երբ մարդիկ, շատ մարդիկ երազում են խորհրդային կրթությունը ետ բերել, չէ, խորհրդային կրթությունը, ես շատ բան չանեմ, բայց խորհրդային կրթությունը պատրաստում էր տեսական լավագույն դեպքում տեսական գիտելիքների ունեցող մարդ։ Այո, հմտությունները անտեսված էին այդ օրերին։ Հմտություններ, գործնական հմտություններ կիրառել, դրանք անտեսված էին։ Հիմա այս նոր չափորոշչի մեջ շատ մեծ տեղ է դրված դրան։ Լավ բաներ կան այս չափորոշչի մեջ։ Անհատականությունն էլ էր անտեսված խորհրդային դպրոցում, բացառապես զանգված էր պետք պատրաստել միջին սովետական քաղաքացի։ Հա, իսկ այստեղ արդեն գնում ենք դեպի անհատական ուսումնական պլան, որը մեր երկրի ընդունած ամենակարևոր կրթության մեջ հաջողությունը, որ մենք ունեցել ենք, դա ներառական կրթության քաղաքականությունն է, որ մենք ամրագրել ենք օրենքով, իսկ ներառական քաղաքական կրթություն նշանակում է յուրաքանչյուր երեխայի կրթության կրթական կարիքներին համապատասխան ապահովել կրթություն։ Ձեր դպրոցը Դեմիրճյանի անվան թիվ 27 առաջիններից մեկն էր, որ Հայաստանում ներդրել։ Առաջիններ հենց։ Այո։ Ահա։ Այո։ Լավ, Տիկին Բաշյան, ես ամեն անգամ զարմանքով հայտնաբերում եմ, որ շատ գյուղական համայնքներում շատ ավելի լուրջ կռիվ է գնում դպրոցի տնօրենի պաշտոնի համար, քան նույնիսկ համայնքապետի։ Գյուղացիները բաժանվում են երկու խմբի, ասենք դպրոցի խորհուրդը մի որոշում է կայացնում, համայնքապետը փորձում է այնտեղ իր տեխնացույն առաջ բրդել, նման կռիվներ լինում են նաև Երևանում, մարսպետը, համայնքապետը, հիշում եք վերջերս Նիկոլ Աղբալյանի դպրոցի տնօրենի հետ կապված էր նման պատմություն հասունացել, ինչպես կարգավորել դպրոցների տնօրենների ընտրության կարգը։ Դավիթ ջան, ուրեմն 2018 թվականից նոր կառավարության օրոք մշակվել, աշխատել ենք մի փաստաթղթի վրա, որը առաջարկում է փոխել խորհուրդների կազմը եւ դպրոցի տնօրենի ընտրության կարգը, ուրեմն
Եվ դա մինչ օրս նախագիծ է։ Ոչ մի լուծում չի գտնվում, այսինքն չգիտենք, Իդրաֆտում դրվել է, հանրային քննարկում անցել է, բայց հետո ինչ է։ Խորհրդարան չի գնացել այդպես։ Խորհրդարան չի գնալու, խորհրդների կառավարման, ձևավորման կառավարության որոշումը ու տնօրենի ընտրության կարգը նախարարի հրամանով։ Ահա։ Հիմա ինչ եք դուք առաջարկում, ինչպես ձևավորել դպրոցի խորհուրդը։ Դե այդ ոչ միայն ես, այդ փաստաթուղթը, որը դրվեց հանրային քննարկման, այնտեղ խորհրդի ձևավորման կարգը, մասնակից այն խորհրդի անդամները 9 հոգի, որի մեջ 3-ը մանկավարժ, 3-ը ծնող, այն 3-ը տեղական ինքնակառավարման մարմին և լիազոր մարմին, որպեսզի ծնողների և մանկավարժների ձայնը լինի լսելի, տնօրենի ընտրության կարգում առաջարկել ենք, որ թեկնածուները անպայման պետք է առանձին հանդիպեն առաջին հերթին աշակերտական խորհրդի, աշակերտության հետ, մինչև իրենց զարգացման ծրագիր գրելը, իրենք հանդիպեն աշակերտների հետ, ինչ են նատ, լսեն, թե ինչ խնդիրներ ունեն, ինչ են բարձացում, հանդիպեն ծնողական համայնքի հետ առանձին, հանդիպեն մանկավարժական։ Դե մեր տնօրենների շատ թեկնածուներ անլուրջ կհամարեն աշակերտների հանդիպումը։ Դե շատ լավ։ Երևի կպնդեն, որ աշակերտների հետ իրենք ինչ պիտի հանդիպեն։ Այդ մարդը ընդհանրապես դպրոց մտնելու իրավունք չունի, որտեղ դպրոցը աշակերտ է։ Աշակերտի հետ եթե վախենում ես հանդիպել, ինչ մանկավարության մասին է խոսքը։ Պիտի առաջինը լսես աշակերտին, որտեղ իրենք, չեմ ասում բոլորը, բայց հիմնականում ամենաազնիվ ուղիղ մտքերը կլսես երեխաներից ու հետաքրքիր, ոչ ստանդարտ մտքերը կլսես, եւ դա քո ծրագրի մեջ կներառես։ Գրեցիր ծրագիրդ, գնա ծնողներին ներկայացրու ծրագիրդ, գրեցիր ներկայացրու մանկավարժներին ծրագիրդ։ Շատ կարևոր կետ կա, ծնողները այդ բոլոր թեկնածուներին լսում են եւ ծնողական համայնքը քվեարկում է, փակ գաղտնի քվեարկությամբ որոշում է, ում է տալիս իր ձայնը։ Բոլոր ծնողները գիտեն, արդեն փակ քվեարկությամբ այս մարդը ամենաշատ ձայնը հավաքեց, նույնը մանկավարժների հետ։ Կառավարման խորհրդի նիստի ժամանակ, երբ տնօրենին են ընտրում, այդ 3 մանկավարժները և 3 ծնողները իրավունք չունեն ուրիշի ձայն տալ, քան այն մեկին, ով որոշել է ծնողական համայնքը կամ մանկավարժը։ Դա նախագծով եք ասում, ինչ որ այսօր չի գործում։ Չէ, չի գործում։ Նախագիծը վերջերս նորից դրվեց Իդրաֆտում և քննարկվեց, ես չգիտեմ ինչի են սպասում, ինչու այս կարևոր իրավական փաստաթղթերը, որը պիտի նախարարը այդ աթոռին նստելու պահին անմիջապես ձեռնարկել և իրականացնել, որպեսզի չշարունակվեր այս ամեն ինչ։ Դրա փոխարեն այլ բան արվեց, մեր ուսուցչի սոցիալական կարգավիճակը միշտ շատ խոցելի է եղել, և գործող իշխանությունն էլ, երբ ընդդիմությունն էր, ամենաշատը թիրախավորում էր դպրոցների, տնօրեններին և ուսուցիչներին, անվանելով նրանց ընտրակեղծարար, կաշառակեր, և տպավորություն այն էր, որ մեր ուսուցիչը կաշառակեր է և ընտրակեղծարար է ապրիորի։ Բայց որոշների պատճառով վաստակել էին այդ բանը, որովհետև փաստերը շատ են։ Շատ էին փաստերը, բայց բոլորին որակել այդ անունով։ Դա մի քիչ էլ վիրավորական էր շատ ուսուցիչների համար։ Ես, ինչպես և դուք, շատ ենք լինում Հայաստանի գյուղական համայնքներում, ես տեսնում եի, որ ասենք մի քանի 100 բնակչություն ունեցող գյուղերում, որոնք հազիվ հաս իրենց կյանքը մի կերպ ապահովում են, և դպրոցն էլ այդտեղ համայնքաստեղծ նշանակություն ունի, և մի քանի տասնյակ աշակերտ կա, ասենք ամեն դասարանում 4-5 աշակերտ, այդ ուսուցիչները ինչ նվիրումով գալիս էին դասի, ես ճիշտ ասած այդ մարդկանց փոխարեն կվիրավորվեի, երբ բոլոր ուսուցիչներին համատարած տրվում էր այդ անունը։ Եվ Կրթության ազգային ինստիտուտը, որտեղ դուք աշխատել եք, Տիկին Բաղշյան, ի վերջո զբաղվում էր այդ ուսուցիչների վերապատրաստմամբ, կատարելագործմամբ։ Լավ չէր անում, Դավիթ ջան։ Շատ վատ էր անում, դա չի հարցը, լավ կամ վատ, ինչ որ մի բան անում էր։ Հիմա դրա փոխարեն մենք ինչ ենք առաջարկում։ Այ
Եթե վատ է անում մի բան, չի կարելի դա վերցնել ու փակել, պետք է դա ռեֆորմի ենթարկել։ Ախր այն ժամանակ, որ փակում էին, խոստումը կար օդի մեջ, պիտի լինի ուղեղների կենտրոն, նոր ուղեղների կենտրոն, նույնիսկ գիտեմ ով էր հավակնում այդ կենտրոնի ղեկավար լինելու, շատ կարգին տղա, բայց հիմա այդ խոսակցություններն էլ վերացան, ընդհանրապես չխոսվում այն մասին, որ այսպիսի փաստաթղթեր ունենալու համար պիտի այդ պետական մարմին աշխատի, այսինքն վերլուծական մի կենտրոն, այդ դեպքում պետությունը ուսուցչից էլ ի՞նչ է պահանջում, մանկավարժական գիտությունը, Բաշյան, այդ դեպքում պետությունը ուսուցչից պահանջելու որևէ բարոյական իրավունք չունի, եթե նա չի զբաղվում իր ուսուցչի կատարելագործմամբ, վերապատրաստմամբ, եթե Հայաստանի փաստորեն միակ մանկավարժական բուհը պահանջված չէ, մենք չունենք այլ մանկավարժական բուհեր, երբ ուսուցչի մանկավարժի մասնագիտությունը պետականորեն չի խրախուսվում, սոցիալական կարգավիճակը այդ մարդկանց շատ ցածր է, աշխատավարձերը այդ մարդկանց ցածր են, գործուղումներ մանկավարժների չեն կազմակերպվում, այս ամենով հանդերձ պետությունը, երբ որ շատ բարձր չափանիշներ է դնում, ով պիտի գնա ուսուցիչ աշխատի Հայաստանի գյուղերում, ով պիտի գնա ուսուցիչ աշխատի, այդ հարցերը ինձ տալիս ես, որ ինչ ասեմ քեզ, նկատում դուք ունեք չէ այդ մտահոգությունը, շուշտ այդ մտահոգությունների մասին բազմից եմ բարձրաձայնել, թե նախկին իշխանությունների օրոք, հենց նախկին իշխանությունների օրոք կրթության ազգային ինստիտուտը իր դերին, իր նպատակին չէր ծառայում, որովհետև տարբեր հրամաններով մեր մասնագետներին արգելում էին գնալ, ասենք թե այսօր գնում եմ Գյումրի, այսինչ դպրոցում դալս են, մինչև մարզպետը թույլտվություն չտար, մինչև այսինչ ավելորդ թուտաբանություն, այսինքն իր նպատակին ամեն ինչ արեցին, որ մանկավարժական գիտությունը տապալվի, այսօր մանկավարժական գիտությունը տապալված է, որովհետև ինչպես ասեցիք, մենք ունենք մանկավարժական մի բուհ, և որը վերանայման կարիք ունի, ընդեղ շատ բաներ, և պետական համալսարանը բակալավրից հետո ինչու չի մտցնում մանկավարժական գծով մագիստրատուրա։ Մանկավարժության կենտրոն կա Երևանի պետական համալսարանում, ժամանակին ամբիոն էր, հիմա կենտրոն է դարձել, բայց դա շատ փոքր քայլ է ամբողջ Հայաստանի մասշտաբով, դա դիտեք իրավական ուժ չունի, որովհետև ես մարդիկ գիտեմ, որոնք պետական համալսարանն ավարտել են ու չեն կարողանում դպրոց մտնել որպես մանկավարժ, որտեղ իրենց դիպլոմի մեջ չի գրված, իսկ մանկավարժ կարող է աշխատել, ասենք բանասեր մանկավարժ օրինակ գրված չէ, եւ նա չի կարող հայաց լեզու տալ, չեն ընդունում, եւ այս խնդիրը, խնդրի մասին անձան կոնկրետ մի տղայի օրինակով տարիներ է բարձրացնում են, բայց ոչ մի բան չի շարժվում, այսպես չի կարելի, մանկավարժությունը գիտություն է, մանկավարժությունը պահանջում է ունենալ գիտական կենտրոն, որն է այդ կենտրոնը այսօր, ավելին ասեմ, այսօր մենք չունենք գիտության զարգացման ծրագիր օրենք, չունենք 15 թվականից այս կողմ, և մենք այսպես մեր գիտությունների ազգային ակադեմիայի կարգավիճակը նույնիսկ հայտնի չէ, ինչի մասին է խոսքը, իշխանությունը և ԿԳՄՍ նախարարությունը ուզում էր ակադեմիան այս կարգավիճակով փակել, նույնիսկ մինչև ակադեմիկոսների վճռորոշ խոսքը չլսեցին, և կարծես թե գոնե դա ժամանակավորապես արկախեցին, եթե այդ փակելու հիմնավորումը լիներ գիտական մի հետազոտության արդյունքում, ոչ թե դա ասեր նախարարը, այդ դարձյալ գալիս ենք նույն դրույթին, Տիկին Բաշյան, որ ինչ են ասում, ասում են արդյունավետությունը ցածր է, Հայաստանում գրեթե ամեն ինչի արդյունավետությունը ցածր է, բարձրացրեք, ոչ թե փակեք, փակելը լուծում չի, բարձրացրեք դրեք գիտական հիմքերի վրա, գիտական հիմքերի վրա պիտի դրվի այսօրվա մեր կրթության վիճակը, ինչ ասեմ, սարսափելի տխուրը, որտեղ այստեղ պահանջվում է համակարգային փոփոխություն, որը անելու համար պիտի այդ ուղեղների կենտրոնը լինի։
ուղերների կենտրոնը դիտի։ Եկեք այս ռետորական հարցադրմամբ ամփոփենք մեր այսօրվա զրույցը եւ մեր քննարկումները կդարձնենք շարունակական։ Հայաստանում կրթության 3 թե 4 փորձագետ կա, որոնք բարբերաբար խոսում են հիմնախնդիրներից, որպես կանոն նրանց ձայնի իշխանության համար։ Եթե նույնիսկ լսելի է լինում, ապա արդյունքը չենք տեսնում։ Ճիշտ հակառակն են անում։ Հուսանք ճիշտ հակառակն են անում։ Երևի պետք է չխոսել, որ չլսեն եւ գոնե ինչ-որ ճիշտ քայլեր անեն։ Չէ, խոսել պետք է, խոսել պետք է ամեն դեպքում։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Այսօր օրախնդիր են կրթության, առավելապես հանրակրթության հիմնահարցերը զրուցում էի կրթության փորձագետ ազգային ժողովի նախկին պատգամավոր Հավաքանու Ելքդաշենկի նախկին անդամ Անահիտ Բաղչյանի հետ։ Հաջողություն։